դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ 50 թվականը ինչպիսի տեսանելի ցուցանիշներ ենք մենք ուզում տեսնել, որոնք մի կողմից կլինեն ռազմավարության արդյունք, մյուս կողմից կլինեն ռազմավարության իրագործման շատ կարևոր ցուցանիշ։ Եվ ահա մենք առանձնացրել ենք այդպիսի մեր կարծիքով շատ կարևոր ցուցանիշներ եւ տեսլական։ Առաջինը, մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը հասցնենք առնվազն 5 միլիոնի, այսինքն մենք խնդիր ենք տեսնում, որ մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է լինի առնվազն 5 միլիոն։ Մինչև 2050 թվականը ստեղծենք 1500 աշխատատեղ։ Խոսքը բնականաբար նոր աշխատատեղերի մասին է։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Եթե դուք ուշադրություն եք դարձնում այս բոլոր տեսլականի սլայդները կապ ունեն մեր 4 առաջնորդող արժեքների եւ 4 առաջնորդող նպատակների մեջ։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Սա շատ կարևոր է, որովհետեւ մեր կառավարությունը կարծում է եւ ես չեմ ուզում ասել, որ այլ տարբերակ չկա էլ, բայց ես դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող է մարդը հաղթահարել աղքատությունը առանց աշխատանքի։ Բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ աշխատանքով աղքատությունը կարելի է հաղթահարել, եթե կրթության արդյունքում ձևավորվել է այնպիսի ներուժ, որը աշխատանքով մարդուն հնարավորություն կտա դուրս բերել աշխատանքից, եւ այստեղ երկու գործող սուբյեկտ կա, մեկը հիշում եք պետականությունը եւ մյուս անհատը։ Պետականությունը պիտի դրթի, քաջալերի անհատին կրթության եւ այդ կրթության արդյունքում ձևավորված ներուժը աշխատանքով պիտի դառնա աղքատության հաղթահարում։ Խոսքը այստեղ անհատի մասին է, բայց խոսքը նաեւ հանրության մասին է։ 20-ապատկենք Հայաստանի համախառն ներքին արդյունքը։ Ինքը սա ոչ միայն տնտեսական ցուցանիշ է, սա նաև ժողովրդագրական ցուցանիշ է, սա նաև կրթական ցուցանիշ է, սա նաև աշխատանքային ցուցանիշ է։ 7-ապատկենք միջին աշխատավարձ։ Այսինքն մենք այսօր ունենք բազմաթիվ աշխատատեղեր, որտեղ աշխատող մարդիկ իրենց աշխատավարձով ի վիճակի չեն հոգալ իրենց հոգսերը։ Այսինքն այդ աշխատանքը կա, բայց այդ աշխատանքը չի բերում, այսինքն աշխատանքի արդյունքում ձևավորված աշխատավարձը, որը ըստ էության ստեղծարար ներուժի արտահայտման ձև է, չի բերում այդ ցանկալի էֆեկտի եւ հետեւաբար միջին աշխատավարձի 7-ապատկումը մեզ համար խնդիր է։ Իմիջայլոց այս ցուցանիշներից կապված ես ուզում եմ հիշեցնել մեր երրորդ սլայդը, որտեղ մենք ասում ենք ռազմավարությունը կենթանի process է, որտեղ հիմա 7-ապատկենք շատ բնական նույն համախառն ներքին արդյունքի հետ կապված։ Բնական հարցեր կարող են ծագել, բայց ինչ արժույթով, ինչ կուրսով։ Այստեղ կարևորը հասկանալ, արձանագրել, որ մենք ձևակերպում ենք խնդիրը, կուրսերը ընթացքում կփոխվեն, ոչ մի ողբերգություն չկա, եթե հանկարծ պարզվի հնդածս, որ ոչ թե պետք է 7-ապատկենք, այլ 8-ապատկենք, կամ դրամի գնողունակությունն այնպիսին է, որ ոչ թե պետք է 7-ապատկենք, 6-ապատկելն էլ բավարար է։ Այսինքն նկատի ունեմ, այս հատվածներին պետք է վերաբերվել այն երրորդ սլայդի տրամաբանությամբ, որ ռազմավարությունը ինքը կենթանի ապրող մեխանիզմ է։ Մինչև 2050 թվականը առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ, կյանքի սպասվող տևողությունը հասցնենք 90 տարվա։ Մենք հետագա սլայդներում անդրադարձ կունենանք այս թեմային, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ։ Եվ այլ սլայդում ես այս թեմային դեռ կվերադառնամ, բայց այդ զանգվածային վերափոխման իմաստներից մեկը պետք է դառնա դա, որ մեզնից յուրաքանչյուրը իր առաջ խնդիր դնի, թե ինքը ինչ ապրելակերպով է ապրում։ Սկսած սննդակարգից, վերջացրած
ինչքանով ենք մենք անցկացնում բասկաթոռի մեջ եւ ինչքան ենք անցկացնում բնության մեջ, ինչքան ենք անցկացնում մարզասրահում եւ ընդհանրապես ինչքան ենք ծխում, ինչքան ենք խմում կներեք արտահայտությանս, ինչքանով ենք ինչպես ենք սնվում եւ այդպես շարունակ։ Մինչեւ 2050 թվականը մեկ շնչի հաշվով ունենանք աշխարհի ամենամարտունակ բանակը։ Ինչ է նշանակում այս ձևակերպումը։ Սա նշանակում է հետեւյալը, որ մեր մի զինվորը իր սպառազինությամբ, տեխնիկայի մակարդակով, իր անհատական պատրաստվածության մակարդակով պետք է լինի ամենամարտունակը մեկ շունչ ինչ է նշանակում, որ մեր մի զինվորը կարող է դիմակայել, օրինակ, պոտենցիալ հակառակորդի 7 զինվորի կամ 10 զինվորի։ Բնականաբար խոսքը մերկ ձեռքերով դիմակայելու մասին չէ։ Սա ենթադրում է, որ սպառազինության տեխնիկայի եւ ընդհանրապես զինված ուժերի զարգացման մեր տրամաբանությունը պետք է լինի այնպես, որ մենք պետք է մի զինվորի դիմակայությունը ուժեղացնենք։ Ընդ որում կարող է պարզվի, որ զինվորը ոչ թե մարտադաշտում է, այլ օպերատորի սենյակում նստած անում է ինչ-որ գործողություն։ Ունենանք 10 աշխարհի 10 ամենաարդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը։ Սա նույնպես շատ կարևոր կետ է մեր տեսլականի, սա ինչ է նշանակում։ Նշանակում է հետևյալը. իմանանք ավելին այն անհրաժեշտ ինֆորմացիայի, որը մեզ պետք է աշխարհի հետ հարաբերվելու մասին։ Սա նշանակում է հետևյալը. ավելի լավ ճանաչել աշխարհը գործնական առումով եւ հնարավորություն ունենալ հասկանալ, թե ինչու եւ որտեղ է աշխարհը մեզ սխալ հասկանում եւ որտեղ է որ մենք պետք է ուղենք մեր մասին պատկերացումները աշխարհում։ Սովորելը դարձնենք ազգային ապրելակերպ։ Սա հենց էլի կապ ունի մեր առաջնորդող արժեքների հետ։ Ընդ որում մենք այստեղ բառերի որոշակի խնդիր ունենք։ Նույն կերպ կարելի է ասել կրթությունը, նույն կերպ կարելի է ասել սովորելը։ Որտեղ կրթություն ասելով մենք իհարկե հասկանում ենք ֆորմալ կրթությունը, բայց ոչ միայն, որովհետև մեր ընկալումը հետևյալն է, որ սովորելը կրթությունը ցկյանս գործողություն է, դա կապ չունի որևէ ֆակուլտետում, որևէ ժամանակաշրջան անցկացնելու հետ։ Մենք ինչքան ապրում ենք, այնքան պետք է սովորենք եւ սա մենք պետք է ձևակերպենք որպես խնդիր։ Ընդ որում խոսքը չի վերաբերվում միայն ասենք օրինակ բժշկին։ Խոսքը վերաբերվում է նաեւ փականակորձին։ Խոսքը վերաբերվում է ավտոմեխանիկին, որովհետև իր աշխատանքային ներուժը ինքը իր աշխատանքով ավելի շատ կվաստակի միայն այն պարագայում, եթե ինքը շարունակում է իր աշխատանքի մեջ սովորել։ Այսինքն ինքը ավելի բարձրորակ ծառայություն է մատուցում եւ այդպիսով իր հաճախորդների շրջանակը ընդլայնում է եւ հետեւաբար սովորելը յուրաքանչյուրի համար պետքա դառնա ազգային, այսինքն պետքա դառնա ապրելակերպ, տաքսու վարորդը, որևէ մեկը, որտեվ եթե տաքսու վարորդը օրինակ գիտի, որ երբ որ ինքը հաճախորդին A կետից B կետը տեղափոխելիս միացնում է երաժշտություն, որը այդ հաճախորդին տհաճ է, միջազգային ինքը պիտի սովորի հասկանալ մարդու դեմքին նայելով, դա էլ է սովորել, դա էլ է կրթություն, հասկանալ այս մարդուն այս երաժշտությունը հաճելի կլինի, թե տաճ, կամ կարելի է օրինակ հարցնել, ուզում եք երաժշտություն միացնել, թե չէ։ Կամ եթե այդ տաքսու վարորդը պիտի իմանա, եթե ինքը այդ ուղևորին տեղափոխում է ծխելով, մեծ հավանականությամբ հաջորդ անգամ այդ նույն հաճախորդը կխուսափի իր հետ ճանապարհ գնալ։ Եվ ինքը կասի, որ առավոտից իրիկու չարչարվում է, բայց ի վերջո արդյունք չկա։ Ինչու՞։ Որովհետև ինքը իր աշխատանքի մեջ չի սովորում։
Եվ միայն կրթությունն է, որ նրան հնարավորություն կտա հասկանալ իր խնդրեմը, ես ինչի է, որ ես չարչարվում եմ, բայց չունեմ բավարար արդյունք։ Իհարկե, այդտեղ նաև պայմանավորվեցինք, որ պետությունը, պետական քաղաքականությունը պետքա նաև այս process-ի, պետությունն ինքն էլ պետքա սովորի։ Իսկ ինչ է, ինքը այնպես չի անում, որ այդ տաքսու վարորդի մոտ չի ստացվում։ Գուցե ինքն էլ ինչ որ բան ունի անելու եւ ինչ որ գործողություն ունի անելու նրա աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Մինչև 2050 թվականը բուհերի միջազգային վարկանիշի առաջին 200-յակում ունենանք առնվազն 3 բու։ 3 բու Հայաստանի Հանրապետությունում պետք է մինչև 2050 թվականը տեղ գտնի աշխարհի բուհական ռեյտինգի առաջին 200-յակում։ Հայաստանը դարձնենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր։ Ռազմավարական կառուցվածքի առումով ես էլի ուզում եմ ընդգծել, որ ահա այս վերնագրի ներքո լինելու են գործողություններ, պլան, թե կառավարությունը ինչ գործողություններ պետքա ձեռնարկի ժամանակացույցով, այսինքն օրինակ մենք հիմա օրինակ ռազմական արդյունաբերության զարգացման ռազմավարությունը պետքա գա եւ միանա այս սլայդին, որտեղ այդ ռազմավարության մեջ մենք պետքա պատկերացնենք, թե ինչ գործողություններ պետք է իրականացնենք այսօր, որպեսզի 2050 թվականին կարողանանք արձանագրել կամ տեղեկատվական բարձր տեխնոլոգիաների ոլորտում, որպեսզի 2050 թվականին մենք կարողանանք արձանագրել, որ